Իշերը ադրբեջանական զինուժի գրողներից հիմնականը եղել է Շուշիի ուղղությամբ պաշտպանության բանակի մամուլի ծառայության ղեկավար Սուրեն Սարմյանը հայտնում է, որ հայկական հետախուզությունը բացահայտել է գրողի ուղղությունները և խոցել ադրբեջանական գրողային ստորաբաժանումները։ Ադրբեջանի զինուժը կիրառում է ունեցած գրեթե ողջ զինանոցը գրողելով պաշտպանության բանակի դիրքերի ուղղությամբ։ Հայկական միասնական տեղեկատվական հարթակի այսօրվա տվյալներով ադրբեջանի զինուժի և վարձկանների զոհերի թիվը արդեն անցել է 7000-ը։ Ադրբեջանական զինուժը կորցրել է նաև շուրջ 250 անօթաչուտր չոխսարք, 41 ինքնաթիռ և ուղղաթիռ 670 միավոր զրահատեխնիկա։ Լոս Անջելեսում ադրբեջանի հյուպատոսարանի առջև բողոքի ցույց են կազմակերպել հայ համայնքի ներկայացուցիչները, բազմաթիվ հայեր Հայաստանի և Միացյալ Նահանգների դրոշներով, պաստառներով երթով մոտեցել են ադրբեջանի հյուպատոսարանին, նրանք վանկարկել են Արցախը Հայաստանը և հաղթելու ենք։ Ռազմական դրության ավարտից հետո բանկերը կդիտարկեն օրենքով սահմանված խմբերի անձանց վարկային պարտավորությունների ներման հնարավորությունները, հայտնում են բանկերի միությունից։ Այս նպատակով յուրաքանչյուր բանկ, հիմք ընդունելով հաճախորդի ֆինանսական վիճակի վերլուծությունը, կցուցաբերի անհատական մոտեցում և կտրվեն համարժեք լուծումներ։ Կիրառված տուիշ տուգանքների կամ վարկերի դասակարգումների դեպքերի մասով ևս անհրաժեշտ բոլոր փաստաթղթերի առկայության պարագայում կտրվեն համարժեք լուծումներ։ Հայաստան մուտք գործելիս ինքնամեկուսացման և թեստը հանձնելու գործընթացը փոփոխվել է։ Եթե Հայաստանի Հանրապետություն մուտք գործելիս անձը ներկայացնում է առավելագույնը 72 ժամ վաղեմության COVID բացասական թեստ, ազատվում է ինքնամեկուսացումից։ Եթե ոչ, անձը պետք է պարտադիր թեստ հանձնի օդանավակայանում կամ ցամաքային սահմանի անցման կետում և պարտադիր ինքնամեկուսանա մինչև ՊՇՌ հետազոտության բացասական արդյունքի ստացումը։